Մարտինը վիրավորվել է պատերազմի 6-րդ օրը, ոտքն ամպուտացրել են, Փետրվարից վերականգնողական կենտրոնում է։ Հայրենիքի պաշտպանն այսօր արդեն քայլում է։ 8 զինծառայող այսօր առաջին անգամ քայլեցին ոտքերի պրոթեզներով և հաստատեցին, սա նոր սկիզբ և բնականոն կյանքին վերադառնալու այցեքարտ է։ Մտածում եմ շատ դժվար կլինի պրոթեզով, բայց արդեն 2-րդ օրն է, որ հեշտ հանգիստ քայլում եմ։ Զինվորի տունը համահայկական հիմնադրամի աջակցությամբ տղաների համար ձեռք է բերել պրոթեզավորման լավագույն սարքավորումները։ Պրոթեզավորման ժամանակակից լաբորատորիայում տղաները կստանան անհրաժեշտ բոլոր վերականգնողական ծառայությունները։ Առաջ ընթացքը ինովացիոն տեխնոլոգիաներ կան եւ տղաները շատ երիտասարդ են, համոզված եմ, որ ժամանակը կգա, որ այսօրվա առաջատ դեմ այս մոտեցումները կարող են թվալ, որ շատ ժամանակավրեպ եւ հնաոճ։ Այնպես որ այս կենտրոնը միշտ լինելու է կիզակետում ինովացիոն, եւ տղաները այստեղ կարողանան ստանալ աշխարհի ամենալավ եւ բարձրորակ պրոթեզները, որոնք որ գոյություն ունեն որևիցե տեղ երկրագնդի վրա։ Այս օրերին հայ մասնագետներին խորհուրդներով օգնում է հոլանդացի պրոթեզաբանը։ Հնարավոր է, որ հայ մասնագետները վերապատրաստումը շարունակելու համար մեկնեն Նիդերլանդներ։ Այս գաղափարը քննարկման փուլում է։ Այսօր մենք մոտավորապես այս գործի մեջ ներդրել ենք շուրջ 1 միլիոն դոլար, բայց հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք, այսինքն ինչքան պետք է այս պատերազմի մասնակիցների համար, որքան որ հնարավոր է, պետք է գումար, անհրաժեշտ գումար լինի, մենք պատրաստ ենք դա դնելու։ Վերականգնողական կենտրոնի մասնագետները խոստանում են տղաներին օր առաջ վերադարձնել սոցիալական միջավայր և հաստատում են, հայրենիքի պաշտպանների առողջության վերականգնումը բոլորի սպարտականությունն է։ Նանե Մանուկյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։